Շնորհակալություն, արգելի գործընկերներ, երկու նախագիծ ունեմ ներկայացնելու հանձնաժողովին. Առաջինը քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին. Եթե հիշում եք, սա երաշխավորության ինստիտուտի առաջարկող բարեփոխման փաթեթի մասին է խոսքը. Ուրեմն, քանի որ մեր գործընկերներից շատերը ներկա չէին աշխատանքային քննարկմանը, մի քանի օր առաջ որ անցկացրեցինք, հակիրճ փորձեմ անդրադառնալ ինչ ա կատարվել այս ընթացքում, որպեսզի նաև առաջարկությունս ներկայացնեմ։ Ասեմ, որ ամառվա ընթացքում ունեցել ենք շուրջ 3 քննարկում բանկերի հետ, բանկերի ասոցիացիայի, բնականաբար կենտրոնական բանկի ներգրավվածությամբ։ Լսել ենք բանկերի առաջարկությունները, բուն նախագիծը բավականաչափ վերախմբագրվել է, հիմնականում բանկերի հուզող, անհանգստացնող հարցերը հաշվի են առնվել եւ լուծումներ են գտնվել այստեղ։ Կարելի ասել, հիմնականում քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու առաջարկող նախագիծը ամբողջությամբ պատրաստ է։ Մի երկու տեխնիկական շտկումներ պետք է արվի վերջին աշխատանքային քննարկման արդյունքներով, սակայն քանի որ ի սկզբանե արդարադատության նախարարության կողմից առաջարկվել էր նաև մշակել երկու լրացուցիչ նախագծեր, դրանք են քաղաքացիական դատավարության օրենսգրքում լրացումները եւ հարկադիր կատարման ծառայությունների օրենքներում լրացումները, որոնք պետք է թույլ տային, որպեսզի մեկ դատական հայցի շրջանակներում պահանջ ներկայացվի ինչպես հիմնական պարտատիրոջը, այնպես էլ սուբսիդիար երաշխավորներին եւ առասարակ երաշխավորին, եթե դրա համար նախատեսված օրենքով նախատեսված հիմքերը առկա են։ Եվ այստեղ զուտ դատավարական եւ հարկադիր կատարման իմաստով պրակտիկ խնդիրներ կան, որոնք աշխատանքային քննարկման ժամանակ թե դատարաների եւ թե հարկադիր կատարման ծառայության կողմից մտահոգություններ եւ խնդիրներ են բարձրացվել, եւ աշխատանքային քննարկման արդյունքներով պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ նրանք կներկայացնեն գրավոր առաջարկություններ եւ հանձնաժողովին, թե արդարադատության նախարարությանը, չգիտեմ վերջնական ֆորմատով ոնց որոշեցինք, այստեղ բոլոր դեպքերում դրանք կհավաքվեն արդարադատության նախարարի մոտ, որովհետեւ բուն էս նախագիծը ինստիտուտի վերափոխման, սուբսիդիարությունը սահմանելու, հերթականության, առավելագույն գումարի ուժի մեջ մտնելու։ Հակիրճ, որպեսզի ասեմ, այստեղ փոխվել է փոխկապակցվածության ինստիտուտը, փոխվել է անցումային դրույթների ուժի մեջ մտնելու, արդեն գործող պայմանագրերի վրա սա չի տարածվելու, միայն արդեն գործող պայմանագրերի այն դրույթները, որոնք նախատեսում են նախապես տրված համաձայնություն ապագա պարտավորությունների նկատմամբ, այդ դրույթները ուժի կորցնեն։ Օրենք ուժի մեջ կմտնի 1 տարի հետո, որպիսի նրանք հասցնեն նոր պրոդուկտներով հարմարեցնեն։ Այստեղ հերթականության ճշգրտումներ կան, որոնք հիմնականում բոլոր հարցերը կարգավորում են, այսինքն մեր հիմնական հարցադրումները լինելու է երկու լրացուցիչ օրենքների հետ, որոնք ես հույս ունեմ, որ հարկադիրի եւ դատական համակարգի հետ միասին, բնականաբար արդարադատության նախարարության եւ կենտրոնական բանկի հետ համատեղ, որովհետեւ մեկ ինստիտուտով չի լինի, սա բոլոր պետական մարմինների ներգրավվածությամբ պիտի կարողանանք լուծել, կփորձենք կարգավորել այդ հարցը։ Ուստի առաջարկում եմ 2 ամսով հետաձգել հարցի քննարկումը, մինչև վերջնական այդ նախագծերը պատրաստ լինեն, որպեսզի փաթեթային կարողանանք համալիր լուծումներ տանք եւ պրակտիկայում խնդիրներ չառաջացնենք։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, մի փոքր ես բարձաբանեմ։ Մենք աշխատանքային քննարկում ենք իրականացրել այս թեմայով, հրավիրել ենք հատկապես այն մարդկանց, ովքեր կիրառելու են այս օրենքով նախատեսված դրույթները եւ մասնավորապես դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությանը, մեր բարձրագույն դատական խորհրդի անդամներ, դատավորներ, պրակտիկ, որոնք որ պետքա կյանքի կոչեն, ինչպես նաև իրավաբաններ, բանկային համակարգի, և այդ քննարկման ժամանակ որոշ դիտարկումներ ըստ էության հնչեցվեցին, որոնք որ պրակտիկ առումով հնարավոր է, որ խնդրահարույց լինեն, և պարոն Խաչատրյանը նաև մենք պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ այդ 2 ամսվա ժամկետը կվերցնենք, որպեսզի հնարավորինս ավելի ներառական լինի, որտեղ չեմ կարծում, կարծում եմ ավելովան մի փոքր ուշ անենք, բայց աչքը շինելու տեղը ունքը չանենք, որտեղ ներկա տեսքով մասնավորապես մի քանի խնդիրներ մատնանշվեցին, որոնք մեծ հաշվով խնդրահարույց են դարձնում այս նախագծի այս տեսքով ընդունումը։ Հետևաբար կհորդորեմ մեր գործընկերներին այդ աշխատանքային քննարկումներին մասնակցել։ Ի դեպ, պարոն Խաչատրյան, ես տեղյակ եմ, որ նաև ըստեղ էլ մենք տեղեկացնենք մեր հանրությանը, որ նաև փաստաբաններից եւ մասնապես Սուրեն Գրիգորյանը եւս նախատեսում է աշխատանքային քննարկում, մենք էլի մեր հանձնաժողովով փոքր հրավիրենք, եւ իրավաբանական էս անգամ հանրույթի միատել նորից վրա
նաև անցնենք, որտեղ էլի եմ կրկնում, կարևորա, որ այս ինստիտուտը հապճեպ չներդրվի և հնարավորինս խնդիրներ չստեղծի պրակտիկ կենսագործման առումով։ Շնորհակալություն, որ նաև համագործակցության համատեքստում մեր պայմանավորվածությունները կյանքի կոչվեցին և երկու ամսից շարունակ կվերցնենք, որ միջև դա ստեղծության երբ պատրաստ լինի, արդեն հանձնաժողովը իր դիտարկումները կներկայացնի։ Եթե այլ հարցեր, ելույթներ կան, խնդրեմ, Ես զուտ ճշգրտող հարց, պարոն Խաչատրյան, դուք ասացիք փաթեթը, այսինքն այդ նրա մշակման փուլում դուք ենթարկում եք, որ լրացուցիչ այլ իրավական ակտեր օրենքներ կներառվեն, և եթե այո, ապա այդ դեպքում հավանաբար նոր շրջանառություն դնելու հարց կլինի ոչ թե երկու ամսով հետո։ Շնորհակալ եմ հարցադրման հետ, շնորհակալ եմ հարցադրման համար, տեսեք ոնց հաստացվում։ Երկու լրացուցիչ օրենքները, քաղաք դատավարության օրենսգրքում լրացումները և հարկադիր կատարման ծառայության լրացումները լուծում են այլ դատավարական խնդիր, որպիսի պահանջները միաժամանակ մեկ դատական հայցով արվի, որ մի հատ պարտապանի նկատմամբ պահանջ չներկայացնես, հետո հիմքեր լինելու դեպքում դիմես երաշխավորից պահանջ ներկայացնելու առումով։ Դա կերկարացնի, կթանկացնի պրոցեսը, դա որևէ մեկի շահերից չի բխում, այն էլ դատական համակարգի ծառայաբեռնվածությունը կավելացնի։ Սա ուղղակի դատավարական բուն էս նախագիծը, քանի որ դրան չէր առնչվում, բայց առաջացնում էր այդ հարցը։ Հետևաբար առաջարկել էին փաթեթով լուծել, դա առաջարկությունը հնչել արդարնախի կողմից։ Առասարակ կանոնակարգ օրենքի համաձայն, եթե առաջարկություն ա լինում նաև լրացուցիչ հարցեր կարգավորել, այդ առաջարկության հետ միասին պետք է ներկայացվի համապատասխան նախագիծը, որը անմիջապես հայտնվում է այս փաթեթի հետ։ Այսինքն այս պահին մենք խոսելու ենք փաթեթով ընդունելու և համալիր բոլոր հարցերը ընդհանուր ինստիտուցիոնալ լուծելու համասին։